Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր երկու շաբթի է և իմ հեղինակային Կարմիր գծեր հաղորդաշարի հերթական հաղորդումն է, ես ձեզ ողջունում եմ և խոստանում եմ, որ հետարքիր կլինի։ Վերջերս շատ կարևորվեց մեր ներքաղաքական կյանքում այն դիսկուսիան, թե արդյոք հնարավոր են նոր արտահերտ ընտրություններ մեզանում։ Իսկապես, մինչև 18 թիվը մեր իրականության մեջ արտահերտ զարգացումները կարծես լինեին կարմիր գիծ։ Մենք արտահերտ ընտրությունների անցկացման մեկ միայն դեպք ենք ունեցել, դա 98 թվականներ, դրանից հետո չեն եղել, իսկ ինչ վերաբերում է խորհրդարանական ընտրություններին, ազգային ժողովի ընտրություններին, իսկ սահմանադրական փոփոխություններից հետո դուք գիտեք, որ մեր երկիրը դարձավ խորհրդարանական հանրապետություն, ուստի խորհրդարանական ընտրություններն են, որ մնացել են որպես համապետական ընտրություններ, և այստեղ է, որ մենք պետք է նշենք այն, որ փաստորեն մինչև 18 թվականի իշխանապողությունը, որը կատարվեց ներքևից, զանգվածային զարգացումների արդյունքում, մեզանում արտահերտ խորհրդարանական ընտրություններ չեն եղել, բայց 18 թվականից հետո մենք տեսանք, որ երկիրը թևակոխեց բուրըն զարգացումների շրջան, որը ավարտվեց մեզ համար ողբերգական արդյունքով, Արցախի կորստով, բայց այդ ընթացքում նաև այդ արտահերտ ազգային ժողովի ընտրությունները որպես և ընդհանրապես արտահերտ զարգացումները որպես կարմիր գիծ համարելը այդ տրադիցիային վերջ դրվեց։ Եվ մենք այստեղ պետք է ասենք, որ սա ցույց է տալիս, որ իսկապես ճիշտ են ասում նրանք, ովքեր մատնանշում են այն, որ արտաքին քաղաքականությունը ներքին քաղաքականության շարունակությունն է, և արտաքին և ներքին քաղաքականությունների միջև կա հաղորդակցվող սրվակների կապի տրամաբանություն։ Իսկապես արտահերտ զարգացումները մեր երկրի ներսում նաև զուգակցվեցին արտահերտ զարգացումներով արտաքին քաղաքական ասպարեզում, փոխվեց ստատուս քվոն, այն ստատուս քվոն, որը մեզ համար հաղթական էր, և այդ իսկ պատճառով մենք այսօր պետք է բավականին ուշադիր հետևենք այն զարգացումներին, որոնք մեր ներքաղաքական կյանքում նշմարվում են, և փորձենք հասկանալ, թե ինչ արտաքին քաղաքական հետևանքներ կարող են դրանք ունենալ, որովհետև կրկնում եմ, այստեղ կապը ակնհայտ է, բայց մյուս կողմից նաև պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ երջանիկ երկրներում ներքին քաղաքական զարգացումները միշտ կոչված են սպասարկելու արտաքին քաղաքական ասպարեզում ինչ-ինչ նպատակներին հասնելու տրամաբանությունը։ Դժբախտ երկրներում հակառակն է, ներքաղաքական խնդիրները լուծվում են արտաքին քաղաքական խնդիրների այս կամ այն հանգամանքներով ծանրաբեռնելու միջոցով։ Խոսքի օրինակ, ես ասեմ, մեզանում վերլուծաբաններից շատերը մատնանշում են այն, որ
փորձարվեց արտաքին քաղաքական ասպարեզում մեր պարտության հիման վրա կորզել ինչ-ինչ առավելություններ մրցակիցների նկատմամբ ներքաղաքական կյանքում։ Ես նկատի ունեմ այն զանգվածային ցույցերը, այն ներքաղաքական զարգացումները, որոնք տեղի ունեցան 44 օրյա պատերազմից անմիջապես հետո։ Կարծես այն ուժերը, որոնք այդ զարգացումները նախաձեռնեցին, որոնք այդ ցնցումները իրականացրեցին, սպասում էին, որպեսզի տեղի ունենա պարտություն և դրա հողի, այդ հողի վրա հնարավոր լինի վերանվաճել իշխանությունը, վերադառնալ իշխանության։ Համենայն դեպս վերլուծաբաններից շատերը հենց այդպես են մտածում և այդպես են մեկնաբանում այն իրավիճակը, որը ստեղծվեց 44 օրյա պատերազմից հետո։ Սա տեղի ունենում, կրկնում եմ, դժբախտ երկրներում, որտեղ քաղաքական դաշտը կայացած չէ, որովհետև երջանիկ երկրներում, այն երկրներում, որոնք արտաքին քաղաքական ասպարեզում ունեն հաջողություններ, հաղթանակներ, նրանց հատուկ է այդ երկրներին ենթարկել ներքաղաքական զարգացումները, հաշվի առնելով այն, որ արտաքին քաղաքականությունը ներքին քաղաքականության շարունակությունն է, ենթարկել արտաքին քաղաքական ասպարեզում հաղթանակների, նվաճումների հասնելու հրամայականին։ Մեզանում այդպես չէ, և դա ցույց է տալիս, որ մեր քաղաքական դաշտը հիվանդ է, մեր քաղաքական դաշտում գործող սուբյեկտները իսկապես չեն առաջնորդվում ազգային նպատակները սպասարկելու հրամայականով։ Այստեղից են գալիս մեր դժբախտությունները, այստեղից են գալիս մեր պարտությունները։ Ես այստեղ կարող եմ մատնանշել այն իրավիճակը, որը ստեղծվել էր 90-ական թվականներին, երբ Արցախի կեսից ավելին Ադրբեջանը գրավել էր, Բարդակերտից բան չէր մնացել, դա 92-93 թվականներն էին, և բավականին ծանր իրավիճակ էր ստեղծվել առաջի Ղարաբաղյան պատերազմի ժամանակ մեզ համար, որը մենք կարողացանք հաղթահարել։ Եվ այստեղ է, որ ես մի օրինակ բերեմ, ինձ այդ մասին պատմել են, ըստ որում ոչ միայն Աշոտ Մանուչարյանը, նաև ով ուղակի մասնակիցներ այդ իրավիճակի, այն ժամանակ անվտանգության գծով խորհրդականը, Լևոն Տեր-Պետրոսյանի, նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի, երբ որ ռազմաճակատում մեր վիճակը ծանր էր, Լևոն Տեր-Պետրոսյանը գնացել է Ելցինի մոտ, և Ելցինին ասել է, իսկ դա նախորոք մշակված պլան է եղել, ինչի մասին ինձ Աշոտ Մանուչարյանը պատմել էր, Ելցինին ասել է, որ եթե այսպես շարունակվի, ինքը հրաժարական կտա, և ստեղծված պայմաններում, երբ մեր ժողովուրդը դժգոհ է իր դաշնակից Ռուսաստանի աջակցության չափից և որակից, ուրեմն այդ պայմաններում իշխանության կգա թունդ արևմտամետ Պարույր Հայրիկյանը, ով կփոխի արտաքին քաղաքական վեկտորը Հայաստանի Հանրապետության, և դա անշուշտ կանդրադառնա հայ-ռուսական հարաբերություններին, բայց այլ ելք ինքը Տեր-Պետրոսյանը չի տեսնում այն իրավիճակից, որը ստեղծվել է, երբ
մեզ զենք չի մատակարարվում։ Երբ Ռուսաստանը անտարբեր է այն իրավիճակի նկատմամբ, որը ստեղծվել է ռազմաճակատում։ Եվ դրանից հետո Ելցինը զանգահարել է պաշտպանության նախարարին և հրահանգել է, որպեսզի Հայաստանին ռազմական օգնություն ցուցաբերվի։ Սա փաստ է, այսինքն սա ցույց է տալիս, ինչպես այն ժամանակ, երբ մենք հասանք այդ հաղթանակի, ներքաղաքական զարգացումները մենք ենթարկում էինք արտաքին քաղաքական խնդիրների սպասարկման հրամայականին, արտաքին քաղաքական նպատակներին հասնելու ճանապարհները բացելու անհրաժեշտության։ Սա պարզ օրինակ է։ Մյուս կողմից մենք տեսանք, ինչպես երբ Ադրբեջանում տեղի ունեցավ իշխանափոխություն և իշխանության եկավ Հեյդար Ալիևը, ուրեմն արկածախնդիր Էլչիբեյից հետո, մենք տեսանք, ինչպես նա ամեն ինչ անում էր, որպեսզի հասնի խաղաղության, զինադադարի խաղաղության, որպեսզի պատերազմը դադարեցվի, քանի որ Ադրբեջանը տանուլ էր տալիս այդ պատերազմում, կորցնում էր օր-օրի վրա տարածքներ, և Հեյդար Ալիևը իշխանության գալուց հետո դիմեց բոլոր քայլերի, նաև ինքնանվաստացման գնով կարողացավ հասնել այդ զինադադարի հաստատմանը, 94 թվականի զինադադարի հաստատմանը։ Այն ժամանակ Հեյդար Ալիևը զանգահարում էր Աշոտ Մանուչարյանին և նրան դարագոյ Աշոտ խնդրում էր, աղաչում էր, որպեսզի հայկական կողմը գնա զինադադարի հաստատման և չշարունակի հաղթական քայլարշավը, չգրավի նորանոր տարածքներ, չշարունակի պատերազմը։ Մենք այստեղ տեսնում ենք, ինչպես փաստորեն Ադրբեջանը այն ժամանակ, երբ պետության գլխին կախված էր վտանգ, լինել չլինելու վտանգ, իր քաղաքական, ներքաղաքական զարգացումները թեքեց դեպի այնպիսի հուն, որը հնարավորություն տվեց հասնելու զինադադարի, հասնելու խաղաղության, որովհետև այն ժամանակ պարզ էր, որ Էլչիբեյը ի վիճակի չի ապահովելու այն խաղաղությունը, այն զինադադարը, որը այդքան անհրաժեշտ էր Ադրբեջանին, որպեսզի նա ժամանակ ունենա օգտագործելու իր գզրոցում եղած նավթային խաղաքարտը, սև ոսկու խաղաքարտը, ինչը և Ադրբեջանը արեց։ Ես սա ասում եմ, որպեսզի ձեր ուշադրությունը հրավիրեմ այդ փաստի վրա, որ իսկապես այն երկրները, որոնք կարողանում են իրենց նպատակներին հասնել արտաքին քաղաքական ասպարեզում, որոնք կարողանում են հաղթանակների հասնել արտաքին քաղաքական ասպարեզում, միշտ իրենց ներքաղաքական զարգացումները փորձում են դարձնել համահունչ արտաքին քաղաքական անհրաժեշտություններին, արտաքին քաղաքական խնդիրների լուծման հրամայականին։ Եվ այստեղ է, որ մենք պետք է դիտարկենք հետևյալ հարցը, որը այսօր նշմարվում է մեր առջև, այն է 2024 թվականին կլինեն, թե չեն լինի արտահերթ ազգային ժողովի ընտրություններ։ Եվ եթե լինեն, ինչ խնդիրներ պետք է օգնեն լուծելու արտաքին քաղաքական ասպարեզում։ Այն ինչպես են օգնելու և արդյոք կարող են այդ արտահերթ ընտրությունները, եթե տեղի ունենան,
24 թվականին ինչ չի հավանականությունը մեծ է եւ ինչի այսպես ասած հոտը գալիս է ներկայիս զարգացումներից, ինչ հետևանքներ կարող են ունենալ այդ ընտրությունները, արտահերթ ընտրությունները Հայաստանում, ազգային ժողովի արտահերթ ընտրությունները մեր արչև ծառացած արտաքին քաղաքական մարտահրավերների արդյունավետ հաղթահարման առումով. Սա շատ կարևոր հարց է. Իսկ ինչու է այսօր, ինչու եմ ես այսօր ասում, որ արտահերթ խորհրդարանական ընտրությունները հավանական են, եւ ես նույնիսկ կանխատեսում եմ, որ դրանք այո 2024 թվականին տեղի կունենան, արդեն 2024 թվականին, հերթականը պետք է տեղի ունենա 26 թվականին, գիտեք, դեռ 2 տարի կա, բայց այն զարգացումները, որոնք կան մեր տարածաշրջանում, ինչպես նաև մեր ներքաղաքական կյանքում, այն դասավորությունը ուժերի, որը այսօր գոյություն ունի, քաղաքական ուժերի դասավորությունը ցույց է տալիս, որ շահագրգիր կողմերը, որպեսզի տեղի ունենան արտահերթ ազգային ժողովի ընտրություններ, շատ են եւ ազդեցիկ են։ Եվ բանը այն չէ, որ միայն այն չէ, որ նույն Ադրբեջանում արտահերթ ընտրություններ են նշանակվել եւ այնտեղ իրենց նպատակները ունեն, ելի նորից այնտեղ այդ քայլը ենթարկել են արտաքին քաղաքական խնդիրների սպասարկման անհրաժեշտությանը Ադրբեջանում, որովհետեւ Իլհամ Ալիևին անհրաժեշտ է ցույց տալ, որ նախաձեռնել սահմանադրական փոփոխություններ, որոնք այդ փոփոխությունները կարող են իրականացվել ընտրություններից անմիջապես հետո, բայց արտահերտ ընտրությունները նշանակվել են եւ կազմակերպվելու են այն նպատակով, որպեսզի Ադրբեջանի նախագահը դառնա նաեւ այդ, ինչպես իրենք էին ասում, 20%-ի իրենց տարածքի 20%-ի վերանվաճված 20%-ի նախագահը, այսինքն այստեղ փորձ է արվում մի կողմից շահարկել հաղթանակի այդ, այսպես ասած, հաղթանակի այդ գործոնը մեր քաղաքական կյանքում զգալի շոշափելի առավելության հասնելու համար, մյուս կողմից Ադրբեջանում նախորդ ընտրությունները Իլհամ Ալիևի ճանաչվել են որպես ոչ ազատ եւ լուրջ քննադատությունների են ենթարկվել միջազգային կազմակերպությունների կողմից, ուստի Իլհամ Ալիևը այդ խնդիրն է լուծում, նպատակ ունենալով իր երկրի արտաքին քաղաքական դիրքերը ամրապնդել։ Հիմա մենք ինչ նպատակ պետք է դնենք մեր արչև պահանջելով արտահերթ ընտրությունների անցկացում։ Ես նկատի ունեմ ընդդիմությանը, որը շահագրգռված է մանավանդ այն ընդդիմությունը, որը արտախորհրդարանական ընդդիմությունը, որպես կանոն շահագրգռված է, բայց արդյոք մեր իրավիճակում, մեր քաղաքական դաշտի այսօրվա որակը հաշվի առնելով, մենք կարող ենք ասել, որ ընդդիմությունը պետք է շահագրգռված լինի արտահերթ ընտրություններով։ Արդյոք պատրաստ է արտախորհրդարանական ընդդիմությունը արտահերթ ընտրությունների անցկացման այսօր։ Ես այն կարծիքին եմ, որ պատրաստ չէ։ Բայց մյուս կողմից, եթե այսօր փաստորեն խորհրդարանական ընդդիմությունն է փորձում հասունացնել արտահերթ ընտրությունների անցկացման իրավիճակ, այդ խորհրդարանական ընդդիմությունը, որը բաղկացած է այսպես կոչված ռևանշիստական ուժերից, այսինքն հիմնականում նախկիններից, գերակշիռ մասը,
Եթե ոչ բոլորը նախկինների կամ նախկինների ներկայացուցիչներն են կամ նրանց շահերը սպասարկողներն են ներկայումս եւ արդյոք նրանց համար ինչ երկրի շահերից բխող նկատառումներ կան, որ ստիպում են նրանց մոտ, ինչ նկատառումներ կան, որ ստիպում են այսօր հասունացնել այդ արտահերթ քաղաքական իրադարձությունը, արտահերթ խորհրդարանական ընտրությունները, իսկ որ նրանք դա փորձում են անել, պարզ երևում է, դրել են հիմա Ալեն Սիմոնյանի հրաժարականի հարցը, ուլտիմատիվ եղանակով, պարզա, որ իշխող ուժը մերժելու է, նրանք դրան արձագանքելու են բոյկոտով, ազգային ժողովի աշխատանքների բոյկոտով. Այդ բոյկոտի հնարավորությունը հասունացավ այն ժամանակ նաև, արդեն դա իշխանության կողմից հասունացվեց, երբ որ հայակվեի, այսպես կոչված հայակվեի, ուրեմն պահանջը, քննարկման, հայակվեի քննարկման այն ստորագրահավաքի, որը կազմակերպվել էր ամիսներ առաջ, արդյունքների քննարկման հարցը օրակարգում դնելու մերժումը կամ հետաձգումը նույնպես ինչ էր նշանակում իշխանության կողմից, կարող էին դնեին, քննարկեին, ներկայիս պայմաններում ցույց տային, որ նպատակահարմար չի այսօր, եւ դա հնարավորությունն էլ չկա, քանզի իրավիճակը կտրուկ փոխվել է այն բանից հետո, երբ այդ հայակվեի անցկացման խնդիրը խորհրդարանական ընդդիմությունը բարձրացրեց եւ այդ ստորագրությունները հավաքեց եւ մտավ ազգային ժողով այդ ստորագրություններով, դրանից հետո տեղի ունեցավ սեպտեմբերի 19-ը եւ իրավիճակը փոխվեց, կարող էին, այսինքն եթե քննարկումը տեղի ունենար եւ սահուն ձևով քննարկման արդյունքում այդ հայակվեի պահանջը, հայակվեի արդյունքների ամրագրման պահանջը մերժվեր, այդ դեպքում արճակատման իրավիճակ չէր ստեղծվի, բայց այստեղ կարծես պարզ երևում է, որ եւ իշխանությունը եւ խորհրդարանական ընդդիմությունը այսօր ձգտում են արճակատման, ձգտում են հասունացնել արտահերթ ազգային ժողովի արտահերթ ընտրությունների անցկացման հնարավորությունը. Երկուսն էլ շահագրգռված են, բայց արդյոք շահագրգռված են երկրի շահերից ելնելով, թե շահագրգռված են իրենց խմբակային իշխանությունը պահելու հետարքրությունից ելնելով մի կողմից, եւ իշխանությունը վերանվաճելու նպատակից դրդված մյուս կողմից. Այ եկեք սա վերլուծենք միասին, քանզի, ինչպես ես սիրում եմ ասել, մեր այս հաղորդումը խելացի մարդկանց համար է, այն մարդկանց, ովքեր հակված են տեսնելու, քայլ անելուց առաջ վերլուծելու թեր և կոմ հանգամանքները կշռադատելու անհրաժեշտությունը, տեսնելու այդ անհրաժեշտությունը, ուստի եկեք այս հարցին պատասխանենք, փորձենք պատասխանել վերլուծելով իրավիճակը. Իշխող ուժը վերջերս անկեղծացավ, իդեմս ինչը շատ հետարքիր է, նույն Ալեն Սիմոնյանի անկեղծացավ, ասելով, որ այն 70%, որը ընտրողների, ովքեր չէին գնացել եւ չէին մասնակցել Երևանի քաղաքապետի ընտրություններին, չէին մասնակցել, որովհետեւ մերժել էին հիացած չլինելով իշխանությունների գործնեությամբ, մերժում էին նաեւ այդ խորհրդարանական ընդդիմությանը, որը այդ ընտրություններին, Երևանի քաղաքապետի ընտրություններին հանդես եկավ մի քանի շարասյունով,
Բայց պարզ էր, որ մրցակցությունը նորից այդ երկուսի միջև էր. Այսինքն, իշխող ուժը գիտակցում է, որ ինքը շանսեր ունի վերընտրվելու, վերահաստատվելու իշխանական ղեկին, միայն այն դեպքում, եթե այդ դիխոտոմիան, այդ, այսպես ասած, այդ երկուսի մրցակցությունը պահպանվի, այդ երկու ուժերի, դոմինանտ ուժերի մրցակցությունը պահպանվի և երրորդը արանքում չհայտնվի, որպեսզի երրորդը արանքում չհայտնվի, ստեղծվում են պրոքսի կուսակցություններ, սատելիտ կուսակցություններ, սատելիտ կուսակցություններ և պաստորեն դա այդ հարցում ավելի նախաձեռնող է իշխանությունը, մենք տեսանք ինչպես ընտրությունների, քաղաքապետի ընտրությունների ժամանակ հանրապետություն կուսակցությունը ներկայանում էր որպես ընդդիմություն, բայց ի վերջո պարզ դարձավ, որ ամենևին էլ ընդդիմություն չի, այլ իշխանության, այսպես ասած, պահեստային ուժն է, իշխանության դուբլորն է, և սա նաև այս տեխնոլոգիաները հաստատ կիրառվելու են նաև առաջիկայում, բայց այդ տեխնոլոգիաների կիրառման հնարավորությունը մեծի մասամբ պայմանավորված է նրանով, թե արդյոք կպահպանվի այս դիխոտոմիան, այս երկուսի, այսպես ասած, այս երկու ուժերի կողմից քաղաքական դաշտի լիակատար վերահսկողությունը, այսօք արդյոք կպահպանվի, թե տեղի կունենան սպոնտան ինքնաբուխ զարգացումներ, որի արդյունքում կձևավորվի երրորդ ուժ, և այս երկուսի միջև ընտրության անհրաժեշտությունը այլևս չի կաշկանդի մարդկանց գնալու ընտրություններին և մասնակցելու ընտրություններին, որովհետև մարդիկ կստանան ընտրության հնարավորություն, որովհետև մարդիկ կստանան հնարավորություն ապավինելու երրորդ ուժին, քանզի հիասթափված են այսօր և իշխող ուժից և ներկայիս խորհրդարանական ընդդիմությունից, նախկիններից, ռևանշիստական ընդդիմությունից, ահա այդ 70 ընտրողների 60-70%-ի մասին է խոսքը գնում, հարցի գինը չափազանց մեծ է, և եթե սա հասկացել է Ալեն Սիմոնյանը, ապա նաև հաստատ հասկացել են այն մարդիկ, ովքեր ունեն հավակնություններ կամ փայփայում են հույսեր հանդես գալու այդ երրորդ ուժի տեսքով, այդ երրորդ ուժի կարգավիճակում։ Եվ այստեղ է, որ մենք տեսնում ենք, որ իշխող ուժը շահագրգրված է արտահերտ ընտրություններ անցկացնելու հարցով, ինչու, որովհետև իշխող ուժը տեսնում է, որ այս ռևանշիստական ընդդիմությունը գնալով հեղինակազրկվում է և կորցնում է իր իսկ ընտրողներին։ Քաղաքապետի ընտրություններին հանրային ձայն կուսակցության արդյունքը, որ կարողացավ պաստորեն զրկված լինելով քարոզարշավ անցկացնելու հնարավորությունից, քանի որ հանրային ձայն կուսակցության ղեկավարը Արտակ Գալստյանը զնդաններում էր, իշխանական զնդաններում էր, և առայսօր գտնվում է այնտեղ բանտախցում, մյուս կողմից երկրորդ համարը նրանց ընտրացուցակի Տիգրան Ուրիխանյանը փախուստի մեջ է, և ուրեմն և հետախուզվում է, դրանից այդ ինչ վերաբերվում է Վարդան Ղուկասյանին, նա նույնպես հետախուզվում է,
Այսինքն այս վիճակում չանցկացնելով պաստորեն քարոզարշավ, զրկված լինելով այդ հնարավորությունից, քանի որ լիդերները այս վիճակում են, այս վիճակում էին, չնայած պաստորեն ոչ շտաբ բացեցին, ոչ քարոզարշավ արեցին, ոչ հանդիպումներ կազմակերպեցին, բայց կարողացան հաղթահարել շեմը և տեղ զբաղեցնել ավականիում. Սա ինչ է ցույց տալիս, սա ցույց է տալիս, որ իսկապես այդ պահանջարկը, հանրային պահանջարկը, երրորդ ուժի պահանջարկը, այնքան ընդգծված է, այնքան արդեն հասուն է, որ նույնիսկ այս կուսակցությունը, հանրային ձայնը, որը բավականին պաստորեն բլոգերի կողմից ստեղծված հաջողակ և բավականին այսպես տաղանդավոր բլոգերի կողմից ստեղծված կուսակցություն է, լիդերների բացակայության նույնիսկ պայմաններում կարողացավ հասնել արդյունքը, ինչ է ցույց տալի, որ նույնիսկ այդպիսի էկզոտիկ քաղաքական միավորումները, ինչպիսին հանրային ձայնն է, կարող են հասնել արդյունքի, եթե փորձում են սահմանազատվել թե ներկայիս իշխանություններից, թե այս ռևանշիստական ընդդիմությունից և զբաղեցնել երրորդ ուժի տարածքը, երրորդ ուժի տարածքը, այն թափուր տեղը, որը իսկապես սուրբ է և դատարկ մնալ չի կարող այնպիսի իրավիճակում, որը այսօր մեր ներքաղաքական դաշտում, մեր ներքաղաքական ասպարեզում ստեղծվել է, քաղաքական դաշտում ստեղծվել է։ Եվ այստեղ է, որ նաև պարզ է, որ այն, որ այս ռևանշիստերին չի հաջողվում, ինչպես նաև իշխանությանը չի հաջողվում պահել այդ սուրբ տեղը սեփական վերահսկողության տակ, օգտագործելով ինչ-ինչ տեխնոլոգիաներ, սա ցույց է տալիս նաև, որ միակ երկու այդ ուժերի համար ընդունելի լուծումը այն է, որ իրենք գնան արտահերտ ընտրությունների և փորձեն դրանով իսկ անակնկալի բերել արդեն իսկ այսօր զարգացող այդ պրոցեսը, երբ հանրությունը գնալով ավելի ու ավելի խորն է գիտակցում երրորդ ուժի ձևավորման անհրաժեշտությունը և կարող է տուր տալով այդ անհրաժեշտությանը գնալու համապատասխան քայլերի։ Եվ այստեղ է, որ նաև ինքը այդ ռևանշիստական ընդդիմությունը այսօր ամեն ինչ անում է, և դրա ապացույցը հենց Ալեն Սիմոնյանի հրաժարականի պահանջն է, ուլտիմատ պահանջն է, որպեսզի էլ ավելի սրի ներքաղաքական իրավիճակը և հանգեցնի արտահերտ խորհրդարանական ընտրությունների, ինչու, որովհետև քանի դեռ այդ երրորդ ուժը չի ձևավորվել, քանի դեռ այդ երրորդ ուժը ներկայացված է փաստորեն միայն հանրային ձայն կուսակցությունով, որը հենց այդ եղանակով մասնակցեց ավականու ընտրություններին և նաև ընտրություններից հետո ստանձնեց այնպիսի մի կեցվածք, որը ցույց էր տալիս, որ իրենք հայտ են ներկայացնում այդ երրորդ ուժը դառնալու և որպես երրորդ ուժ ճանաչվելու համար, այս իրավիճակում այդ ռևանշիստական խորհրդարանական ընդդիմությունը, հասկանալով, որ ինքը նույնպես շահագրգռված է, որպեսզի այդ երրորդ ուժը չկայանա, նույնպես շահագրգռված է և երևի ավելի է շահագրգռված, քանի որ իշխանությունը կմնա, ինչ որ ադմինիստրատիվ ռեսուրսը օգտագործելով կարողանա ապահովել թեկուս մինիմում արդյունք խորհրդարանական ընտրություններում, ինչպես դա կարողացավ անել ավականու ընտրություններին,
բայց ինչ վերաբերվում է իրենց, իրենք դուրս կմղվեն, այս անգամ դուրս կարող են մղվեն, եթե այդ երրորդ ուժը ստեղծվի, եթե ընտրությունները անցնեն երրորդ ուժի, արդեն իսկ կայացած երրորդ ուժի մրցակցության պայմաններում, այդ դեպքում ինքը լիովին կզրկվի որևէ դերակատարությունից եւ վերջնականապես դուրս կմղվի քաղաքական լուսանցք կամ ընդհանրապես քաղաքական դաշտից կամ քաղաքական դաշտի լուսանց կամ ինչը շատ ավելի հավանական է քաղաքական դաշտից ընդհանրապես դուրս կմղվի ահա այս սա գիտակցելով երկուսն էլ այսօր եւ իշխանությունը եւ այս ռևանշիստական ընդդիմությունը հենց խորհրդարանի պատերի ներքո հասունացնում են ազգային ժողովի արտահերտ ընտրությունները որոնք տեղի կունենան իմ կարծիքով արդեն 2024 թվականին այսինքն մենք այսօր տարին թևակողում ենք այդ կարևոր զարգացումների ակնկալիքով նաև ինչու ոչ նաև այն պարտավորությունների գիտակցումով որոնք այս իրավիճակը մեր բոլորիս վրա դնում է որովհետև այնուամենայնիվ կրկնել 21 թվականի ընտրությունները կրկնել այն իրավիճակները որոնք կային նախկինում երբ ընտրությունները անցնում էին ընտրությունները անցնում էին նախորոք կանխորոշված արդյունքով, երբ բեմադրություն էր կազմակերպվում, երբ օգտագործում էին քաղաքական տեխնոլոգիաները, որոնք խոչընդոտում էին, որպեսզի մարդիկ իսկապես գիտակցված ընտրություն կատարեն, այս իրավիճակը հաղթահարելու համար մենք իսկապես նպատակ պետք է դնենք մեր առջև առողջացնելու մեր քաղաքական դաշտը։ Տարին ավարտվում է, ես բոլորիս ուզում եմ ցանկանալ իմաստություն, ուզում եմ ցանկանալ նաև ամենակարևորը խորամուխ լինելու քաղաքական հարցերում, որովհետև ասելով, որ քաղաքականությունը կեղտոտ զբաղմունք է եւ մենք մեզ լիովին կհանձնենք մեր կենցաղային հարցերի լուծման անհրաժեշտությանը, ահա այդ տրամադրություններով առաջնորդվելով մենք կարող ենք երկիր կորցնել, որովհետև իսկապես քաղաքական դաշտի առողջ եւ գաղափարական գետնի վրա գործելու հնարավորությունը դա նաև հնարավորություն է արդյունավետ լուծելու մեր երկրի առջև ծառացած արտաքին քաղաքական խնդիրները։ Ես ձեզ ցանկանում եմ լավ տրամադրությամբ եւ մեր երկրի առջև ծառացած խնդիրները լուծելու վճռականությամբ եւ լավատեսությամբ դիմավորել նոր տարին։ Իսկ մեզ դեռ երկու հաղորդում մնում է, ասեմ, որ Վահան Շիրխանյանը, ով պետք է մասնակցեր այսօրվա մեր քննարկմանը, վատառող չէ, հարբուխ է, կանցնի եւ հաջորդ երկու շաբթի հույսով եմ, որ նա կլինի իմ հյուրը եւ մենք հետարքիր եւ արդյունավ օգտակար զրույց կունենանք մեր ստուդիայում։ Շնորհակալություն ուշադրության համար։